Թերթային լայֆը գրել է. Համերգային շրջագայությունների նոր զուգ երգերի ամուսնական կյանքի ու այս շրջանում հաճախ տրվող «Որտեղ ում հետ եք ապրում» հարցերի շուրջ Թերթային լայֆը զրուցել է երգիչ Գևորգ Մկրտչյանի հետ. Այս շրջանում համերգները շատ են, հունիսի 23-ին համերգ կունենան Վանաձորում, վերջերս համերգ ունեցան Գյումրիում, օրեր առաջ էլ Մեղրաձորում. Քանի որ սկսել էի համերգային շրջագայություններ Հայաստանի տարբեր քաղաքներում, փորձում եմ հերթով լրացնել, մեծ է զրույցում պատմել է Գևորգը։ Երգիչը նշել է, որ մի քանի առաջարկներ կան, դեռ չգիտի, թե որ նախագծում կներկայանա։ Ինձ թվում է, սեպտեմբերից նոր նախագծեր կլինեն, ամառը պասիվ շրջան է, մի քիչ կհանգստանանք։ Մինչև այդ էլ որոշ նախագծերում չկարողացանք նկարահանվել, քանի որ մեր հարսանիքին էինք նախապատրաստվում։ Մի ամիս կնկարահանենք նոր դուետ, դեռ չեմ կարող ասել ում հետ է լինելու, բայց կասեմ, որ ունեմ 5 երգ, որոնք պետք է իրականացնեմ ինձնից ավելի ավակ սերնդի հետ, մարդկանց, ովքեր ավելի երկար ճանապարհ են անցել այս ոլորտում։ Առաջին զուգերքը Սիլվա Հակոբյանի հետ ենք իրականացրել այս ամիս, կլինի հաջորդ պրեմիերան, ասել է երգիչը։ Անդրադառնալով ամառային հանգստին, Գևորգը նշել է, որ դեռ պարզ չէ, քանի որ խանգարող հանգամանքներ կան։ Շատերը գիտեն, որ ես այստեղի քաղաքացի չեմ և անձնագրի ժամկետը լրանում է, խնդրի առաջ ենք և չեմ կարողանում ոչ մի տեղ մեկնել, դրա համար դեռ չգիտեմ ամառային հանգիստն ինչպես կկազմակերպենք։ Ինչ վերաբերում է ամուսնական կյանքին, նա նշեց, որ ամեն ինչ շատ լավ է, իդեալական սպասվածից շատ ավելի լավ։ Այս շրջանում էլ հաճախ են նույն հարցերը տալիս, բարևից հետո հարցնում են, որտեղ ենք ապրում և ում հետ։ Ուզում եմ ասել, որ մենք ապրում ենք այն տանը, որը ընտանիքիս հետ գնել էինք և ոչ թե նվեր ենք ստացել, ապրում ենք ես, կինս և մայրս, ամփոփել է Գևորգ Մկրտչյանը։ Գևորգ Մկրտչյանն իր հարցազրույցներից մեկում խոստովանել է, որ առաջին հանդիպմանը մտածում էր միայն, թե իրենից բարձրահասակ չլինի Քրիստինան։ Երբ սրճարանից դուրս եկա դիմավորելու, ուրախացա, որ բարձրահասակ չի, նաև մտածում էի ինչ թեմաներից զրուցեմ, որ երկխոսությունը կարճ չստացվի, մի քիչ շատ ճանաչեմ իրեն։ Քրիստինան էլ խոստովանել է, որ երբ տեսել է Գևորգին, հարազատ բան է զգացել, տպավորություն էր վաղուց էի ճանաչում, և հերթական անգամ հանդիպել ենք սուրճ խմելու և զրուցելու։ Գևորգն էլ խոստովանել է, որ շատ ուրախ է եղել, որ իր խելքին մարդ է գտել, իրականում այդպես էլ կա։ Քրիստինան ժպտալով շարունակում է, հանդիպման գնալիս մտածում էի միայն գորոշ չլինի, էկրանից այդպիսի տպավորություն ունեի, սակայն հենց առաջին իսկ պահից հասկացա, վախերս իզուր էին։ Նրանք ունեն նաև սիրված ու չսիրված գծեր, որոնց մասին խոսել եմ բրավո ԵՄ-ի հետ հարցազրույցում։ Երբ սիրում ես մեկին, ապա սիրում ես իր բոլոր առավելություններով ու թերություններով հանդերձ։ Կարանձնացնեմ մեկ առավելություն, հայացքիցս հասկանում է, թե ինչ եմ ուզում տվյալ պահին։ Քրիստինան խուսափել է այս հարցին պատասխանել, նշելով, որ հստակ որևէ բան առանձնացնել չի կարող։ Ինչ է անում, երբ ցանկանում է ներողություն խնդրել ձեզնից, ձեր սիրտը շահել։ Գևորգ Մկրտչյանն այսպիսի պատասխան է տվել. «Իմ սիրտը շահելը շատ հեշտ է, ուտելիքի միջոցով»։ Իսկ Քրիստինան նշել, «Վեճեր հազվադեպ են լինում և բավական է գրկի ու ասի, որ սիրում է, ամեն ինչ անցնում է»։ Ձեր բնավորության որ գիծնեք փոխել հանուն նրա։ Գևորգը ոչինչ չի փոխել, մենք գրեթե ոչինչ մեր մեջ չենք փոխել, ավելի շատ սովորել ենք միմյանց, իսկ Քրիստինան նշել է, որ չեն փորձել փոխել միմյանց, ուղղակի իրար ընդունել են այնպիսին, ինչպիսին կան, դա սիրո լավագույն դրսևորումներից է։ Որն է ձեր սիրո բանաձևը, շատերն են ասում, որ մենք նման ենք իրար թե բնավորությամբ, թե մտածելակերպով և թե հետաքրքրություններով։ Քրիստինան ավելացրել է, մեզ բարեր պետք չեն միմյանց հասկանալու համար, հայացքն էլ բավական է և միշտ միմյանց հանդեպ հարգալից ենք։ Ինչը կարող է բաժանել ձեզ, ըստ Գևորգի բաժանման մասին նրանք երբեք չեն էլ մտածել, Քրիստինան նույն կերպ է մտածում։ Ով է առաջինը խոստովանել, որ սիրում է, Գևորգը, ով է ավելի էմոցիոնալ, Քրիստինան, ով է ավելի ներողամիտ, իհարկե Քրիստինան։ Երևի Գևորգը, դե ես նույնպես, ով էլ ավելի շատ ակնկալներ սիրում։ Գևորգը դժվարացել է պատասխանել, իսկ Քրիստինան նշել, որ երևի Գևը, դե ես նույնպես։ Ինչ կմաղթեք իրար, մաղթում եմ, որ ինձնից պրծում չունենա, իսկ Քրիստինան ավելացրել, որ միշտ լինի կողքիս, իսկ երազանքները սիրում են լռություն։